Մակում Միացյալ Նահանգների դեսպան Նիկի Հեյլի հեռացումը զբաղեցրած պաշտոնից զգալի անդրադարձ կունենա հանրապետական վարչակազմի արտաքին քաղաքականության վրա։ Նախագահ Թրամփը շնորհակալություն հայտնեց հեռացող դեսպանին, ընդգծելով նրա կատարած գործի որակը։ Մակում ԱՄՆ դեսպանի պաշտոնին Հեյլին պաշտպանում էր նախագահ Թրամփի արտաքին քաղաքական ուղեկիցը, ներառյալ ԱՄՆ դեսպանությունը Երուսաղեմ տեղափոխելու, պաղեստինցիներին աջակցությունից զրկելու, Մակի մարդու իրավունքների պաշտպանության խորհրդից դուրս գալու և այլ հարցերի շուրջ։ Սակայն նրանց մեջ առկա են նաև որոշակի հակասություններ, մասնավորապես Ռուսաստանի ու ազատ առևտրի հարցերի շուրջ։ Չնայած դրան, ակնհայտ է, որ Հեյլին շարունակում է մնալ նախագահ Թրամփի հավատարիմ զինակիցը։ Ինչ վերաբերում է 2020 թվականին, գիտեմ, որ պատրաստվում եք հարցնել դրա մասին։ Նշեմ, որ ոչ, չեմ պատրաստվում մասնակցել 2020 թվականի ընտրություններին։ Հելի հետ մեկտեղ նախագահ Թրամփի վարչակազմում կան մի շարք այլ հավատարիմ գործիչներ, ովքեր կիսում են նախագահ Թրամփի արտաքին քաղաքական օրակարգը, ներառյալ պետքարտուղար Մայք Փոմպեոն ու ազգային անվտանգության խորհրդական Ջոն Բոլտոնը։ Կարծում եմ, որ պետքարտուղար Մայք Փոմպեոն ու ազգային անվտանգության խորհրդական Ջոն Բոլտոնը կիսում են դեսպան Հելիի հայացքներն ու մոտեցումները։ Կարծում եմ, այս քաղաքականությունը կշարունակվի։ Դեռևս պարզ չէ, սակայն, թե Հեյլի հեռացումը ինչ ազդեցություն կթողի արտաքին քաղաքականության վրա։ Մենք ունեցել ենք 3 ազգային անվտանգության խորհրդականներ այս ընթացքում։ Նման հաճախակի փոփոխությունը դժվարեցնում է քաղաքականության կայուն ընթացքը։ Կարծում եմ, պատճառը նախագահի հաճախակի մտափոխություններն են, երբ նա ծայրահեղ քաղաքական մոտեցումներից կարող է միանգամից մեղմացնել դիրքորոշումը։ Փորձագետների մեծ մասը կարծում է, որ 46-ամյա Հելին չի պատրաստվում լքել քաղաքականությունը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձեն, Վաշինգտոն։